garni cristalain amovjur patmakan aghpyurits Ես Հունենեմ Հոլանդիայից, եկելեմ Հայաստան, որ մասնակցեմ համավարական աշխատանքներին Սյունիքում, Հոյդա երիտասարդականի կազմակերպությամբ, բայց ինչպես որ տեսնում եք, ես դեռ զվարթնոցում եմ գտնվում, 12 ժամ սպասելուց հետո առանց պատճառի անձագիրս վերցրել են, մուտքս մերժեցին, ես տեղ չունեմ հայրենիքում, հայերը տեղ չունեն հայրենիքում, ու թուրքերը կարող են ծիծենակաբերդում հանգիստ իրանց համար քայլեն